Մեկնարկեց Տավուշի մարզում Արցախյան պատերազմի ստուժածների սոցիալական պայմանների բարելավում կարողությունների զարգացման միջոցով ծրագիրը։ Մոտ 100 շահառուները նոյեմբերյանի Բերդի և Իջևանի տարածքից են։ Մասնակիցներ, որոնց մեծ մասը կամ զոհվածի ընտանիքի անդամներ են, կամ հաշմանդամություն ձեռք բերած նախկին կամ առկա զինվորականներ, ովքեր ցանկություն ունեն և հնարավորություն ունեն ձեռք բերելու ծրագրավորողի մասնագիտություն և պատրաստակամ են այդ մասնագիտությամբ հետագայում աշխատել։ Համայնքային զարգացման կենտրոն տարածաշրջանային համագործակցություն հասարակական կազմակերպության նախաձեռնությունը իսկույն գտավ իր գործընկերներին և աջակիցներին։ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամ, ՀՈՎ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն։ Մենք ամեն ինչով պատրաստ ենք աջակցենք, որտեվ ինքներս ունենք մեր կրթական ծրագիրը, որը շրջանակներում նույնպես պատերազմի մասնակիցները հատուկ թիրախային խումբ են և իրենց համար ամբողջությամբ անվճար է լինելու ծրագիրը։ Շահառուները կստանան ծրագրավորման, ֆինանսական կառավարման, գիտելիքներ, հմտություններ, նաև հոգեբանական աջակցություն։ Ութամսյա տևողությամբ անվճար դասընթացները կվարեն Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի ծրագրավորման ոլորտի լավագույն մասնագետները, նաև մասնակիցներին կնայեն հեռանկարային գործատուի աչքերով։ Նրանց խոսքով սա ինքներս մեզ օգնելու ծրագիր է։ Մենք իրենց փոխանցելու ենք տեխնոլոգիական ոլորտի մրցունակ գիտելիքներ, որի արդյունքում ընկերությունները կարող են դիտարկել վերջիններիս որպես հեռանկարային աշխատակիցներ։ Ժամկետային զինծառայող Այգեձորցի Էդիկը պատերազմում վիրավորվել է, բուժվել և հիմա ծրագրի մասնակցում է մի գործ ձեռնարկելու ակնկալիքով։ Հնարավորություն կտա հետագայում գյուղում աշխատելու նոր մասնագիտություններ, բիզնեսներ ձեռք բերելու համար։ Քարվաճարի Խարխափուտ գյուղից Մեղվաբույծ Արմանը այժմ Գետահովիտ գյուղ է տեղափոխվել, ծրագիրը նոր կյանք սկսելու փորձ է համարում։ Նոր մասնակցության հնարավորություն են ձեռվել, հիմա կարողանանք գլուխ հանել։ Դասընթացները լավ արդյունքով ավարտողներին սպասում են նվեր համակարգիչներ։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։